էներգիայի թանկացում։ Ասում դրամ թանկացում մեկ գիշերվա ընթացքում։ Վահնիկում սալիկները նորից ճաքել են։ Ձերոնց առաջ սալիկներն են, հաներ զոքանչ հավակացում։ Պետք է գնայինք կերամա մարացից իտալական սալիկներ առնեինք։ Իտալականը թանկ է։ Թանկ չի։ Թանկ է։ Թանկ չի։ Թանկ է։ Ասեցի թանկ չի։ Հայելի, թանկ չի։ Ու կարևորը իտալական է։ Չէ, կարևորը թանկ չի։ Կարևորը իտալական է։ Թանկ չի։ Իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Գերամո մարացի, իտալական սալիկներ հասանելի բոլորին։ Էմիլիս ու Արինաս։ Արինան հիմա մի քիչ ինձ վրա բարկացած, որովհետև կարծում է իրենց ամեն ինչի զրկել եմ։ Իսկ Էմիլիս մոր մահը շատ ծանր է տանում, շատ ատանջվում, բայց Աստղիկ, արդեն չեք պատկերացնի ինձ համար ինչ մեծ երջանկություն էր նորից տեսնել աղջիկներիս, գրկել նրանց, պաշտպանել։ Ես Էմիլիս որպես մայր էի վերաբերվում, իսկ ինքը հետ ամեն ինչ զգում էր ու հասկանում։ Ես հուսով եմ, որ ես վտանգը կանցնի ու աղջիկներս նորից երջանիկ կյանքով կապրեն։ Աստղիկ, ես գիտեմ, որ քեզ որևէ բան խնդրելու իրավունք չունեմ, բայց աղաչում եմ, վերջին անգամ օգնիր ինձ, եթե հանկարծ ես ժամանակից շուտ հեռանամ, եթե չկարողանամ գործս մինչև վերջ անել, եթե չկարողանամ աղջիկներիս պաշտպանել, ես քեզ խնդրում եմ, նրանց կողքին եղիր, նրանք պաշտպանության կարիք ունեն, խնդրում եմ, պաշտպանիր նրանց, ամեն ինչ արա, որ փրկես Եվայից, խնդրում եմ, ես քեզ խնդրում եմ։ Եվա, ես շատ էի վախեցել, մտածում էի, որ Խորենը հիմա ինձ կմեղադրի Էմիլիին թունավորելու մեջ, ու հետո էլ ապացույցներ կունենա, որպեսի խնամակալությունը ձեռքիցս վերցնի։ Մի անհանգստացի, դու ամեն ինչ արել ես Էմիլիի համար, այնպես որ քո դեմ ոչ մի բան չեն ունենա։ Եթե շարունակես անել նենց ոնց, որ ես եմ քեզ ասում ու չխմես, մենք շատ շուտով կլինենք մեծ և երջանիկ ընտանիք։ Ի դեպ, ոնց է ընթանում հարսանեկիս պատրաստությունը։ Եվա, ես հիմա չեմ կարող դրանով զբաղվել։ Իմ իջելուց Վահագը ինձ պատմել էր դաշնամուրի պատմությունը, պատմել էր, որ դու
ինքնատիրապետումդ կորցրել ես ու սկսել ես կրակել։ Եվ աջան, այդպես չի կարելի ախր։ Եթե դու այսպես շարունակես, նորից կվերադառնաս անցյալին։ Ես քեզ զուշացրել եմ, որ ինքդ խաղճանես, չէ՞ Աստղիկ։ Ես քեզ զուշացրել եմ։ Եվա, հանգստացի, մի գոռա։ Ես հասկանում, իմ մեջ մայրական վնասն արտացավ։ Ես վախեցա ու ամեն կերպ փորձեցի երեխայիս պաշտպանել։ Չգիտեմ, բայց ես շատ-շատ եմ վախենում։ Պետք չի վախենալ։ Հիմա ամենակարևորը Արսենի ու Խորենի հարցերով զբաղվելն է։ Ուրիշ ոչ մի բան։ Ես արդեն, մի քիչ էլ կնայի հանգստանալ էլ։ Արսեն, Էմիլին ո՞նց է։ Արի դու, մի քիչ էլ կնի հանգստացի, սրա մասին հետո կխոսենք, հա։ Խնդրում եմ կասես ինչ ա պատահել Մարիա Բավյանի աղջկան։ Աստղ է երեխան թունավորում են։ Իհարկե դեռ կոնկրետ պարզ չի ով, բայց դրա հետևանքով այդ երեխան չի կարողանում քայլի։ Թույնից խեղճ երեխ։ Հասկանում ես, Էմիլին հիմա ընկճված է ու անընդհատ ուզում է Մարիայի հետ հանդիպի, այն Մարիայի, որ քո մարմնում էր ապրում։ Իրանք ահավոր կապված են եղել։ Ես շարունակեցի տեսակրությունը նայել ու Մարիան ասում էր, որ երբ ինքը այդ տանը որպես ուսուցչուհի տեղավորվեց, Էմիլիի կարոտն ու տխրությունը անցավ, որովհետև նա Էմիլիին վերաբերվել է ոնց որ հարազատ աղջիկա։ Լավ, Աստղ, հիմա խնդրում եմ, արգի հանգստացի, հա, չեմ ուզում, որ նորից վատանաս։ Երևում է Մարիան շատ է սիրել աղջիկներին։ Խնդրում եմ, ինձ կտանես Էմիլիի մոտ, ես ուզում եմ տեսնել այդ երեխոնը։ Հիմա դրա ժամանակը չի։ Իսկ երբ է դրա ժամանակը, Արսեն, այդ երեխան վատ է, չէ՞ ուզում է ինձ տեսնի, ինքը Մարիային շատ է կարոտել։ Աստիկ, դու մեկ ա հիմա նրան ոչինչով չես կարող օգնել։ Ես կարող եմ, ինչից ենթադրեցիր, որ չեմ կարող, կխոսեմ հետը, մի բան կասեմ, չգիտեմ, կամ գոնե ինձ կտեսնի, տանջվում ա, չէ Արսեն։ Աստիկ, մենք էլ ենք տանջվել ու հիմա ժամանակն է, որ մի քիչ էլ մեր մասին մտածենք։ Ես քո վերադարձին շատ երկար եմ սպասել ու ես էլ քո կարիք ունեմ։ Ես շատ ուրախ եմ, որ ծանոթացանք։ Հավատացեք, մենք ամեն ինչ անում ենք պաշտպանելու ձեր զարմուհուն։ Ուղղակի մեր ձեր տակ շատ քիչ ապացույցներ կան։ Շոկոլադի դատարկ տուփի և երեխայի առողջական վիճակի մեջ ոչ մի կապ չեն գտել։ Լավ է, որ դուք էլ ձեր կողմից միջոցներ եք ձեռնարկել ու անվտանգության աշխատողներ եք վարձել։ Ես չէի կարող ձեռքերս ցալած նստեի, բայց հիմա ինձ ուրիշ հարց է հետաքրքրում։ Դուք պարզեցիք Պաշը, Վահագի կամ Եվայի հետ ինչ-որ կապ ունի, թե չէ։ Ես միայն պարզել եմ, որ Պաշը որպես վարորդ էր աշխատում Բավեյան ընկերությունում, բայց դա չի նշանակում, որ Վահագը կամ Եվան հատուկ կապ են ունեցել նրա հետ։ Շատ հնարավոր է, որ Կարլոսն էր հետը բերել ընկերություն, երբ դարձել էր բաժնետեր։
Ես չեմ հասկանում, ինչի պիտի Կարլոսը իր սև գործեր կատարող մարդուն բերեր ընկերությունը որպես վարորդ։ Հակառակը, ինձ թվում է դա Կարլոսի կողմից շատ լավ մտածված քայլ է եղել։ Հենց ընկերության բեռնատարների միջոցով են նրանք թմրանյութը ներկրել։ Իսկ Վահագը ու Եվան դրա մասին իմացել են, կարող է նրանք էլ դրա մեջ խառում։ Կասկածում եմ, ինձ թվում է Վահագը լուրջ գործարար է ու իր համբավը և ընկերության անունը չէր վտանգի։ Ամեն դեպքում մենք այդ մասով քննություններ անցկացնում ենք։ Ամեն դեպքում ոչ մի բացառել չի կարելի։ Դրա համար Խաչաձև աշխատանքներ են տարվում։ Արսենը ինձ պատմել է իր կասկածների մասին։ Նա համոզված է, որ Եվան է վնասում երեխային։ Մենք դեռ ապացույցներ չունենք, բայց նորություն լինելու դեպքում մենք ձեզ տեղյակ կպահենք։ Դե կարող եք իմ վրա հույս դնել, ինչով կարող եմ կօգնեմ։ Դուք էլ կարող եք ինձ վրա հույս դնել։ Բարև ձեզ, հյուր ընդունում ես Խորեն։ Գիտես ինչ, կարան գնանք ուրիշ երկիր, մեկա ոնց որ դու ես ասում, հիմա մեզ մոտ մայրամիսա ու մեզ ինչ ուզենք կարող ենք թույլ տալ։ Արսեն, ինձ համար ամենակարևորը այն է, որ մենք միասին ենք, թե չէ որտեղ կլինենք ու ինչ է, ընդհանրապես կարևոր չի։ Ուղղակի ես մի տեսակ իմ կյանքը Մարիա Բավյանի հետ կապված եմ դեռ զգում։ Աստը, խնդրում եմ դրա մասին մի մտածի, հա՞։ Հասկանում եմ, որ այդ ձայնագրությունը քո վրա ազդեցություն է թողել, բայց մեզ ոչինչ չպիտի խանգարի, որ երջանիկ լինենք։ Ընդհանրապես մի քիչ շատ չնստեցինք տանը, կարի գնանք մանգակ։ Չէ, այսօր չեմ ուզում տնից դուրս գալ։ Լավ, ուրեմն ես գիտեմ ինչ կան։ Հիմա կգնամ, խանութից համով բաներ կառնեմ ու կբերեմ քո սիրած բաներից կպատրաստեմ։ Ու համով կտենք։ Չկասկածես։ Քեզ շատ եմ սիրում աստող։ Ես էլ քեզ։ Հիմա նորից ինձ աշխարհի ամենաերջանիկ մարդն եմ զգում, գիտես, որովհետև էլի կողպիս ես ու էլի զգում եմ քեզ։ Գոր չես պատկերացնի ոնց եմ նեղվում, որ Էմիլին այդ վիճակում տեսնում եմ։ Արինա, հանգստացի, կարծիքով ես անգամ ես հաստատ դու կբաներ կասեն, նու ինքդ քո աչքով տեսար, որ իրան տանաս ստուգումների։ Հա, բայց ես բժիշկներին էլ չեմ վստահում, անգամ ինձ թվում է, որ Էմիլին ճիշտ է, մեր տեղ մնալը անիմաստ է։ Չէ, Արինա ջան, սխալ ես, Էմիլին պետք է մնա բժիշկների հսկողության տակ, այդ միշտ իշ։ Ինձ թվում է, ստեղի մթնոլորտը նրան ավելի շատ է ճնշում, մանավանդ տերեկվա Արսենի դեպքից հետո, նա ավելին յարթային է դառել։ Որ եղբայրս մտածում է, որ պաշն ուզեցել վնասի Էմիլին։ Մի րոպե, Արինա, պաշ ո՞վ է։ Էդ ինչերի մասին ես խոսում, ի՞նչ դեպքեր է եղել։ Կներես Գոր, ես ուղղակի չէի ուզում ես ամեն ինչին քեզ խառնեի։ Արինա, հասկացի, ես պիտի ամեն ինչ իմանամ, եթե ես մի բան չիմանամ, ո՞նց կարամ քեզ օգնեմ։ Հասկանում եմ Գոր, բայց ախր այնքան բան է եղել վերջին ժամանակները, որ ես չեմ հասկանում արդեն որ ասեմ, որը չասեմ։ Ամեն ինչ ասա, սկսի ամենակարևորներից։ Գոր, որ եղբայրս ուզում է, որ ես ու Էմիլին իրա հետ ապրենք, նա ուզում է Էմիլին տանի տանից, մտածելով, որ դեռ ճիշտ կլինի Էմիլիի համար։ Գիտես, ես էլ եմ կարծում, որ դենց իրոք ճիշտ կլինի ձեր համար։ Իմ կարծիքով ավելի անվտանգ կլինի, որ դուք միասին ապրեք, ինչքան հեռու է Եվայից, այդքան լավ։ Գոր, դու իսկ ճիշտ չհասկացար, որ եղբայրը ուզում է մեզ իր հետ Իսպանիա տանի ապրել։ Աստղից մինչև դու միած սուրճ խմես, մնացածը արդեն… Աստղիկ! Աստղ! Էմիլի ջան, կուզես պարկել։ Չէ, հոգնել եմ արդեն պարկելուց։
Իսկ ուզես քույրիկիդ կանչեմ, որ քեզ զբոսանքի տանի։ Ախր ձեր միջանցքներում զբոսնել չի լինում։ Իս պլանշետ կտաս տեղա։ Լավ, եթե մտափոխվես կկանչես ինձ, լավ։ Մարիա, բարև եմ։ Ինչ լավ է, կար Մարիա։ Կներեք, բայց պետք է դուրս գաք, դուք չեք կարող այստեղ մնալ։ Մարիան կարող է, ինքը իմ ուսուցչուհին է։ Էմիլի ջան, կներես, բայց ինձ զգուշացրել են, որ քեզ մոտ օտար մարդ չթողնեմ։ Արյան օտար չի, ինքը ոնց որ իմ մաման լինի։ Խնդրում եմ, մեզ մենակ կթողեք, ես իմ Մարիայի հետ խոսելու բան ունեմ։ Համել ձեզ լավ կլինի, ես ինձ լավ կզգա։ Լավ, բայց ընդամենը 10 րոպե, թե չէ ինձ աշխատանքից կազատեմ։ Մարիա, ոնց եմ կարոտել, արի գրկեմ։ Լավ ես։ Նստի։ Մարիա, ես մտածում էի, որ դու ինձ էլ չես սիրում, ու երբեք էլ քեզ չեմ տեսնի, քեզ շատ էի կարոտել։ Շատ էի սիրունացել, Մարիա։ Դու էլ ես շատ սիրուն։ Ասնիկ։ Աստղ։ Աստղ ի՞նչ է։ Աստղ ի՞նչ ես տեսել, կարող ես քո սենյակում էր։ Չէ, ճիշտն ասած չեմ տեսել։ Եթե չի արձագանքում, ուրեմն տանը չի։ Կարո՞ղ է Տիկին Ջուլիկը հետ դուրս եկել։ Չէ, հաստատ չէ, որովհետև Տիկին Ջուլիկը Լոլայի հետ գնումներ ա գնացել, որովհետև Լոլան շուտով Ամերիկա ա մեկնելու։ Կարող է ինչ-որ կարևոր տեղ ա գնացել ու չի ուզել, որ դու իմանաս։ Լավ, մա դրսում նա։ Եվա, կներես, ես գործերունեի դրա համար չենք կարող տանը զրուցել։ Դե իմ ասա տեսնեմ, որ քամին էր քեզ բերել ինձ մոտ։ Շատ կարևոր բան ունեմ քո հետ խոսալու։ Բայց մինչդեռ ուզում եմ իմանալ խորան։ Ինչ պատություն եմ ես քեզ արել, որ ինձ այսպես վատ ես վերաբերվում։ Մի րոպե, Եվա, ինչ որ բան խառնում ես։ Ու կարող ես դուր չգալ քո հրեշտակային ժպիտը։ Շնորհակալ եմ իհարկե հաջողության համար։ Դե հիմա ասա տեսնեմ, ինչ ես այդպես խոսում։ Ես քո դեմ ոչինչ չունեմ ու ինձ միշտ էլ հաճելի է եղել քո հետ զրուցելը։ Ափսոս, որ խոսքերդ ու արարքներդ իրար չեն համապատասխանում խորեն։ Ինչ ես մորս ասել, որ ես վտանգ եմ ներկայացնում զարմուհիներիս համար։ Դե հիմա Մարիա ջան, ինձ ասա ինչի չէր գալիս ինձ մոտ։ Ինչ ես տենց նայում։ Ոնց եմ նայում։ Ես իմ, ոնց որ ինձ առաջին անգամ տեսնես։ Դու միշտ ես այսքան հարցեր տալիս։ Իսկ դու միշտ ես այսպես հարցեր տալիս, որոնց պատասխանները գիտես։ Գիտես, Էմիլի, հիմա որ քեզ տեսա, հասկացա ինչ էր մայրիկդ քեզ այդքան շատ սիրում։ Ես էլ եմ նրան շատ սիրում։ Գիտես, Մարիա, ես քեզ սիրեցի, որովհետև դու շատ նման ես մամայիս։ Ես? Չէ, ես նման չեմ մամայիդ։ Մամատ կիրտ էլեգանտ կին էր, իսկ ես նման չեմ մամայիդ։ Չէ, Մարիա, արտաքնապես չէ։ Քո խոսելը, քո վարվելը, նույնիսկ քո սիրելը մամայիս ա նման։ Դե դրա համար էլ չա թարազատ ես դարել։
Լավ, հլ ասա տեսնեմ ինչ ա քո հետ եղել, ինչ են ասում բժիշկները։ Ինձ ոչ ոք ոչ մի բան չի ասում, մենակ անալիզներ են վերցնում ու հետազոտություն անում, տես ինչ են արել։ Ինչ մեղք ես, չի ցավում։ Ցավում ա, բայց քանից հետո ոնց չտխրեմ, դու լիներ չէր տխրի, Մարիա։ Լավանալու տեղը ավելի եմ վատանում, նույնիսկ չեմ կարողանում քայլել։ Դե լավ, Մարիա, մի տխրի, որ դու սենց հաճախ իմ մոտ գաս, ես ավելի կլավանամ։ Ես չեմ պատկերացնում, ոնց ենք ապրել Իսպանիայում։ Ինչ ես լրում։ Բա ինչ ես ուզում, որ ասամ։ Չգիտեմ, մի բան ասամ։ Դու էլ ես մտածում, որ ճիշտ կլինի որեղ որս հետ գնանք կամ Վահագի ու Եվայի հետ ապրենք մի տան մեջ։ Այն է, որ ճիշտ ասեմ, մետքան էլ ոգևորված չեմ ձեր Իսպանիա գնալու մտքից, բայց եթե ձեր համար ավելի անվտանգ կլինի տենց, գնացեք, ինչ ասեմ։ Կորբես, դա վերջնական որոշված չի, շատ հնարավոր է մենք ոչ մի տեղ էլ չգնանք, մնանք, կամ անգամ եթե գնանք, ժամանակավոր լինի դա, կորես չեմ ուզում քեզ կորցնել։ Այն է, դու ինձ էլ երբեք չես կորցնի։ Սիրում եմ քեզ։ Քեզ թվում է, որ ես քեզ սիրելով կթողնեմ, որ դու մենակ գնաս, որ մենք իրարից բաժանված լինենք։ Բայց գոր ախր… Այն է, բայց չկա։ Դու իմացի, որ դու որտեղ էլ լինես, ես քեզ մենակ չեմ թողնի, մենք պիտի միշտ միասին լինենք։ Դու լուրջ ես ասում։ Հա, Արինա, լրիվ լուրջ եմ ասում, ես ամեն ինչ կանեմ, որ մենք անողջ կյանքում միասին լինենք։ Եվա, ես ոչ քեզ, ոչ էլ մորդ վիրավորելու նպատակ չունեի, ես էլ ձերպես անհանգստանում եմ Էմիլիի համար, երևի իրար ուղղակի ճիշտ չենք հասկացել։ Հասկացում եմ, մայրս քեզ շատ ճիշտ է հասկացել, խորեն, դու այսքան տարի չկայիր, մեկ էլ հանկարծ հայտնվում ես ու սկսում ես ինչ-որ պայմաններ թելադրել, բնական է, որ մենք չենք կարող քեզ անմիջապես վստահել, խորեն։ Եվ այս թաքցնելու ոչինչ չունը, առավելևս առիթ չեմ տվե ինձ չվստահելու, իմ միակ մտահոգությունը դա իմ եղբոր աղջիկներն են։ Գիտես, ես շատ վատ եմ զգում, որ դու մեզ ավելի ճիշտ ինձ կասկածում ես, մորաքույրս է ինձ պահել մեծացրել, են դժբախտ պատահարից հետո, որ մայրս սարքեց իմ գլխին, ու ի տարբերություն քեզ, խորան, մորաքույրս ինձ միշտ վստահել էր։ Եվա, վստահությունը չեն վաստակում կյանքի դժբախտություններից։ Այս ինչ կերպես խոսում ինձ հետ, խորան։ Եթե դու ինչ-որ խնդիր ունես ինձ հետ, ասա մեկ ընդ միշտ լուծենք այդ հարցը, թե չէ անընդհատ ակնարկներ ես անում, որոնք ես չեմ հասկանում։ Աղջիկ ջան, ես քո հետ խնդիր չունեմ, դու ես քո համար խնդիրներ ստեղծում Վահագի հետ կապվելով։ Ահ… Կասես, ոնց ես քեզ վստահեմ, երբ դու քո քայլերով վիրավորում ես իմ եղբոր աղջիկներին։ Վերջապես հասանք բուն թեմային։ Կներես, խորեն, որ քեզանից թույլտվություն չենք վերցրել նոր սիրահարվել ես ու Վահագը։ Ուղղակի մեր զգացմունքը անկախ մեր ցանկությունից է արթնացել, մենք դրանով ոչ ոքի չէինք ուզում ցավ պատճառել։ Երևի մուշեղի սիրուհին դառնալով էլ դու չէիր ուզում ոչ մեկի ցավ պատճառել, չէ՞։ Մենք արդեն խոսել ենք այդ հարցի շուրջ, ես քեզ արդեն ասել եմ, որ երբեք չեմ եղել մուշեղի սիրուհին ու իրականում ինչ ա եղել իմ և նրա միջև։ Ինչ ես պատմել, որ եղբայրս քեզ բռնաբարել ա, հա՞։
հայրդ ինձ անից 25 տարով մեծեր և շատ ավելի ուշեղ, դժվար հանկարակը լիներ։ Ու դու դրա համար ես նրան սպանել։ Ես շուտվանից էի ասում, պետ չի հարս է տան աշխատի։ Հագր, երևի բարին էլ սա էր, թող մնա տանը, մինչև տեսնենք գլխներից ինչա գալիս։ Խեղճ աղջիկը հղի, մի երկու ատել տենց գրակոց լիներ, աստված գիտի վախից ինչ կլիներ։ Առաքսյան, ես հիմա չեմ հիշում, ինչքան ժամանակ է, որ մենք բաժանված ենք։ 17 17 տարի, բայց այդ ամբողջ տարիների ընթացքում մենք միասին ենք եղել, չէ՞։ Այ Աբկար, մենք երկու հասուն տղաներ ունենք, նրանք մեզ չեն թողնի, որ մենք բաժանվենք մեկն միշտ։ Օպրես, դու մտքերս կարդացիր, Արաքս, հիմա էլ մեր թոռները չեն թողնի, որ մենք իրարից բաժան լինենք։ Հավանաբար։ Բայլ ինչն է խանգարում, որ մենք միասին լինենք, հը՞։ Արաքս, արի նորից ընտանիք կազմենք, մեր տղաների, հարսների, թոռների հետ միասին անցկացնենք այս մեր բաժին ընկած դժվար կյանքը, հը՞, ինչ կասես։ Չէ Աբկար, արդեն շատ ուշ է։ Երբեք նման բան չասես, ինձ նայի, բայ ես մեղքդ չեմ գալիս, ես կան տարվա մեջ ես չկարողացա մեկին գտնել, որ քեզնից առավել լինի, դու էլ ես կան տարի մենակ մնացիր, ու ասեմ ինչում, ասեմ, որովհետև դու հոգուդ խորքում չես դադարել ինձ սիրել, Արաքս։ Արաքս, հասկացի, մենք հասուն տղաներ ունենք, վաղ թե ուշ նրանք իրենց կյանքով են ապրելու, իրենց կյանքով են ուրախանալու, էլի ես ու դու ենք մենակ մնալու, արի, մորանանք, ու չէ իշենք ծեցված անցյալը, մորանանք ու ամեն ինչ նորից սկսենք, հմ։ Ցավում եմ, Խորան, բայց այդանք ես սխալ ինֆորմացիա է տվել։ Եվ այս ավել լավը գնամ, ես էլ ոչ ինչ չունեմ կոյդ խոսալու։ Բայց մինչև գնալը ես շատ կոզայի, որ դու որոշ մանրամասներ իմանաս։ Ես ընդամենը 18 տարեկան էի, երբ եղբայրդ կայթակղեց ինձ։ Նա վարեց բուն իմաստով օգտվեց իմ անմեղությունից, երդվում էր, որ սիրում է ինձ, բայց իրականում մենակ ուզում էր անգողի կաշտալ։ Երբ ես նրան մերժեցի, նա սկսեց շանտաժի ենթարկել ինձ, վախացնում էր, որ Մարիային կասի, թե ես ինչ անբարոյական եմ։ Եվա, չես հոգնես ընտելուց։ Ուզում ես ավատա, ուզում ես չախորը, կողնդիրն է, իմ խիղջը մաքուրը, ես շատ անգամ էի փորձում նրանից հեռանալ, բայց նա չէր թողնում։ Հետո երբ այդ անհայտ մեքենան նրան հարմացեց ու փախավ, ես նրան տեսա այդ վիճակում, ես կորցրել է ինձ խորը, չգիտայ ոնց վարվել, բռնել էի նրա արոնոտ գլուխը ու չգիտայ ինչ անել։ Հետո հասկացա, որ շատ ավելի վատ կլինի, եթե ինձ նրա հետ միասին տեսնեն,
Դրա համար որոշեցի տուն գնալ։ Ու հենց տենց Արունոտ վիճակով էր ինձ տեսել Այդան ու իր կեղտոտ եզրակացություններն է արել։ Բա ինչի էր Այդան այդքան քեզանից վախենում։ Որովհետև դու նրան սպառնում էիր։ Հա, ես նրան վախացրել եմ, բայց մենակ նրա համար, որ Մարիային ոչ մի բան չպատմի, որ մորաքույրս չի մանա, թե իր ամուսինը ոնց է վարվել ինձ հետ, որովհետև նա երբեք չէր կարողանա դա հանդուրժել։ Եվա, արի ես կետի վրա վերջնանք, ես էլ ոչինչ չեմ ուզում լսել։ Ես ընդհանրապես ուզում էի, որ դու ճշմարտությունն իմանայիր։ Ամեն անգամ քեզ տեսնելուց ինձ թվում է եղբայրդ ադեմ սկանգնած։ Դու չես հասկանա, թե ես ինչ եմ զգում։ Ոնց եմ Ալա ջան, բարև, Արսենն է։ Հա, աստղիկը քեզ հետ, հա։ Առանց ինձ ինչ-որ բան ասելու թողել դուրս է եկել, հիմա չգիտեմ ինչ անեմ, որտեղ կընտրեմ ու իրան էլ լավ չես զգում Հայաստանում։ Չէ, չէ, քո գալը անիմաստ է, դու ավելի լավ մնա տանը, կարող ես գա քեզ մոտ։ Լավ, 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 որ նորություն լինի կզանգեմ քեզ։ Ոտենց արուցը վերցրեցի, լծրեցի գլխին, պատկերացնում ես։ Մարիա, հիմա փաստորեն Արսենը քո ընկերն է։ Հա, բա ոնց, մենք իրար շատ ենք սիրում, չես պատկերացնի ինչքան շատ։ Ինչ եղավ, Մարիա, Մարիա։ Չգիտեմ, մի տեսակ ծակեց, կարող եմ խմել։ Կանցնի, մի անհանգստացի, երևի ուղղակի հոգնել եմ։ Բայց մեկա, դու քեզ այսօր նման չես, մի քիչ տարօրինակ ես քեզ պահում։ Չէ, ամեն ինչ կարգին է, ոչինչ, տարօրինակ չեմ, պատմի, օրինակ Շանտան ի՞նչ է։ Ի, Մարիա, մոռացել է Շանս անունը, պաչու է։ Չէ, ուղղակի մի քիչ ծրված եմ, ներելի է։ Հաստորեն դու իրականում սենց ես։ Ոնցն եմ։ Դե դու մեր տանը ավելի ուրիշ ձև էր, լուրջ էր, մեկ-մեկ ես քեզնից վախենում էի։ Մի օրինի, հա։ Ախր դու քեզ շատ տարօրինակ ես պահում, նենց բաներ ես ասում, որ արդեն գիտես դու։ Լավ, շատ լրջացանք, մի բան պատմի ծիծաղենք, ինչ գիտես։ Դե… Մարիա։ Հասուն մարդիկ ենք, ու կանգնած իրար աչկերի մեջ նայելով շատ լավ հասկանում ենք։ Ման ջան։ Հա, Գագիկ ջան, գալիս եմ։ Հա, զուռնա, աննդ պետի թարս դնեինք։ Դե ինչ ասեմ, Էմիլի ջան, շուտ առողջացի, որ վերադառնաս տուն ու մամայիդ նման դաշնամուր նվագես։ Բայց ես դաշնամուր չեմ նվագում, Մարիա։ Սովոր ես։
Վերեցես։ Ես քեզ քանի անգամ եմ զգուշացրել չմոտենաս Էմիլիին։ Գնա այստեղից, քանի ոստիկանություն չեմ կանչել, անամոթի մեկ։ Արագացրու քեզ, ասում եմ։ Միայն Էմիլին ու Արինան են հետաքրքրում։ Ես ամեն ինչ կանեմ, որ նրանք այս կյանքում ոչ մի բանի կարիք չունենան։ Ես Արինային ու Էմիլիին շատ եմ սիրում։ Ու ամեն ինչ կանեմ, որ մենք շարունակենք ապրել այնպես, ինչպես ապրում էինք։ Եվա, դու իրոք նրանց սիրում ես։ Ափսոս։ Այդքան փող տված հրեշտական պետը սրա համար։ Աղբերես ինչ է։ Սպասենք մյուս զարգացնելու։